Կարայում 3 հանդիպել են Ղազախստանի ու Թուրքիայի նախագահները, նրանք ստորագրել են անվտանգության վերաբերող 1 միլիարդ դոլարի գործարքի մասին փաստաթուղթ, այդ թվում ռազմավարական գործընկերության վերաբերյալ։ Մենք շարունակելու ենք մեր ճանապարհը, ամրացնելով մեր գործընկերությունը, հայտարարել է Ռեջեփ Թայյիպ Էրդողանը։ Կասիմ Ժոմարտ Տոկաևը շեշտել է, թե Ղազախստանն ու Թուրքիան եղբայրական և բարեկամական երկրներ են, իսկ Ղազախ ժողովուրդը միայն լավն է տեսել Թուրքերից։